Նախորդ տարեվերջին համացանցի ամենացավալի լուրերից մեկը սիրված երգիճարը Մարտիրոսյանի անժամանակ մահն էր։ Երգչի մահվան լուրը Հայաստան բերեց նաև նրա որդուն 18-ամյա Ալենին, ում շատերը առաջին անգամ էին տեսնում։ Ալենը Արայի և Մերսեդեսի որդին է, Մերսեդեսն ու Արան տևական ժամանակ միմյանց հետ ապրելուց հետո ամուսնան լուծվել էին, սակայն պարզվում է նրանք բարի դրացիական հարաբերությունների մեջ են եղել բաժանումից հետո։ Շաբաթներ առաջ Արա Մարտիրոսյանը ծննդյան օրն էր, և այդ առիթով Մերսեդեսը համատեղ արխիվային լուսանկարները հրապարակել, խոստովանելով, որ երգչին միշտ կհիշեն ու կկարոտեն։ Դե իսկ այս օրերին էլ Մերսեդեսը վայելում է իր հանգիստը ու պարբերաբար հրապարակումներ անում, որոնք էլ ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Всем привет. Все нормально? Все хорошо. Там выставили, что скончался Ара Мартиросян, но скончался Ара Мартиросян, это не я, ребят. Ну, человек, зовут его Ара, фамилия Мартиросян. Я живой. Все хорошо. Цель этого эфира показать вам, что я живой, мой хороший. Все хорошо. Вообще, все нормально. Все хорошо, мои хорошие. Кстати, скажу, прилетели в Москву, в Москве 14 градусов, я не в Ереване, все хорошо, увидимся скоро и в Москве, и в Санкт-Петербурге, и дальше. Все, люблю вас, целую, ребят, все, мои хорошие, я живой. Спасибо всем, большое, всем пока-пока.
Իր հարցազրույցներում երգիչը հաճախ չէր խոսում ընտանիքի մասին, բայց մի առիթով նշել էր. Մայրս երգչուհի է եղել, որը դադարել է երգել այն ժամանակ, երբ որ ես ծնվել եմ։ Ձայնը, երկար տարիների աշխատանքը, դասյարակությունը, այդ փոքր ծեծերը զորով դաշնամուրի տանելը այդ մաման է։ 7 տարի ծեծ ու ջարդով դաշնամուրի եմ գնացել։ Հիմա ամեն հնարավոր ամեն առիթի ժամանակ ասում եմ. «Մամ ջան, մերսի, որովհետև լինել պոետ ու չիմանալ տառերը չի կարելի»։ Հայրիկ ու մամա երգերը ես եմ գրել։ Ի սկզբանե հայրիկ երգը գրվել էր լրիվ ուրիշ մարդու համար։ Երգեցինք առաջին տարբերակը, թե իրեն դուր չեկավ, թե ինձ։ Խոսեցինք, ասացի ինձ երկօր ժամանակ տվեք, ես ձեզ կզանգեմ։ Տարիներ առաջ իր մեծ մենահամերգի ընթացքում Արա Մարտիրոսյանը կատարել էր հենց իր մամա երգը, որը բավականին հուզիչ էր ստացվել և տեսահոլովակը նկարահանել էին հենց լայվ կատարման միջոցով։ Համերգին ներկային նաև Արայի ծնողները և հենց համերգի ընթացքում երգիչը նշեց, որ կատարումը հատուկ նվիրում է իր մայրիկին։ Տիկին Զոյան ողջ ընթացքում հուզված հետևում էր որդու ելույթին, իսկ վերջում ստացած վարդերը նրան շնորհակալություն հայտնելու ևս մի միջոց էր Արայի կողմից։ Մի առիթով երգիչը խոսել էր նաև իր մանկության մասին ու վերհիշել այդ տարիները։ «Վերջերս հաճախ չեմ վերադառնում մանկություն. Հասուն տարիքս ավելի գերիշխում է հիմա ու թույլ չի տալիս վերադառնալ երազանքի գիրք. Երիտասարդ պատանի տարիներից ընկերներ կան, որ հիմա չկան. Հասուն տարիքում բաց ենք թողնում իրար. Մեծանալը, ընկերություն անելը, ինչքան ուզում ես ասա, եթե դու գտնվում ես հեռվում, միևնույնն է, շատ բաներ բաց ես թողնում. Բաց ես թողնում ընկերներիդ երեխաների մեծանալը, ընկերներիդ տխուր օրերը, ինչու՞ չէ նաև ուրախ օրերը, ամեն ինչն է կարևոր. Ուրախ ժամանակ դու ես որոշում և իրենք են որոշում լինեն կողքիդ, թե չէ. Կարևոր է, երբ ուրախ ժամանակ են մարդիկ կողքիդ լինում. Իսկ զբան ընկերությունը պատասխանատվություն է, եթե չեն հասկանում, ուրեմն ընկեր լինել չգիտեն։ Ընկերությունը հաճելի բեռ է ինձ համար, որը գիտակցաբար դու քեզ վրա տանում ես ու վերցնում ես։ Հայրս նման խոսք ունի, ասում է, ընկերությունը 90-10 է, 90% պատասխանատվությունը, 10% վայելք։ Հաճախ չեմ ափսոսում, ափսոսում եմ այն ժամանակը, որը կարող էի ավելի օգտավետ օգտագործել, բայց չեմ արել։ Քայլերիս համար չեմ ափսոսում, ես մարդ եմ, սովորական մահկանացու եմ և իրավունք ունեմ սխալվելու նաև, որ ասեմ անթերի եմ, չէ, սխալվել եմ շատ, բայց ունեցել եմ ուժ այդ սխալից հետո ասել կներես, դա տղամարդու համար է, տղամարդու համար ավելի դժվար է ասել այդ խոսքը, որովհետև երբ դու մարդուն ասում ես կներես, դու այդ մարդուն խնդրում ես, չապրած չարածիս համար եմ ափսոսում, ապրած լավ օրերս շատ հաճախ եմ հիշում, երբեմն մտքով հետ գնում եմ, ինչքան մեծանում եմ, այդքան ավելի ուշուշ եմ հետ գնում, որովհետև իրականությունը չի թողնում շատ հետ գնալ, շատ հետ ես գնում, ընկնում ես այդ անդարդության մեջ, հետո գալիս ես իրականություն ու հասկանում ես, որ դա էլ չկա, պատասխանատվությունն է մեծ, ճնշումն է մեծ, ումից փախչեմ, ինձնից, ես չեմ սիրում փախչել, ես որ փոքր էի գիտեի ինձ պետք է ծեծեն, միևնույնն է գնում էի որ ծեծեն, չի կարելի փախչել, փախչելով հարց չի լուծվում»։ Իր երկրորդ ամուսնությունից երգիչը որդի ունի, սակայն ինչպես ինքն էր նշել, այժմ շատ հաճախ չի շփվում որդու հետ, իսկ դա մի քանի պատճառ ունի։ «Ես լավ հայր չեմ, էգոիստ եմ ես, ես էգոիստ եմ իմ երգի նկատմամբ, երգից այն կողմ ոչինչ չեմ տեսնում, նախ սկսենք այնտեղից, որ տղաս գտնվում է մյուս աշխարհամասում, արդեն ամուսնալուծված եմ մոտ 4 տարի, նախ ֆիզիկապես չենք կարող միասին գտնվել, երկրորդը կապը կորել է, երկուսն էլ ունեին իրենց գործոնը, թե տարածությունը, թե իմ վատ հայր լինելը, ես այն պապաներից չեմ, որ երեխային անտերության մատնի, ես տարիներ շարունակ անցկացրել եմ տղայիս հետ»։ Ժամանակի հետ ամեն ինչ իր տեղը կընկնի, երբ որ ամեն ինչ իր տեղը ընկնի, այդ ժամանակ հուսամ բացը կկարողանանք լրացնել, չեմ կարծում զրույցով կավարտվի, ես չեմ սիրում խոսել, իմ մոտ շարժումն ու ժեստը, հայացքը ավելին կարող են ասել, քան թե խոսքը, ամեն ինչ յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր քայլ երբանում է, գիտակցաբար պետք է անի և իմանալով պետք է այդ քայլը անի, եթե մի բան չգիտես, մի արա, կամ եթե կիսատ պիտի անես, էլի մի արա, ոչինչ որ չես կարողանում անել, կսովորես, բայց երբ որ կիսատ ես անում, սկսվում է խայտառակ վիճակը, որովհետև կողքիդ կա մարդ, որը գիտի դա ու չի անում, փորձում եմ անել հնարավորինս ամեն ինչ, որ առավոտը ինձ հայելու մեջ նայեմ, չամաչեմ երեկվա արածից, մի երկու անգամ եղել է այդպես, խայտառակ եմ եղել ու հետո որ գիտակցում ես, ինքդ քեզ հարց ես տալիս, մտածում ես,
որ պետք չէր դա։ Ես նույն սխալը երկու անգամ չեմ անում։ Ես խոսում եմ նորմալ ու ադեկվատ մարդկանց մասին։ Եթե դու նույն սխալը երկու անգամ ես թույլ տալիս, ուրեմն գիտակցաբար ես անում։ Ես շատ ներողամիտ եմ ու հիշաչար, ու ահա որ լավ հիշողություն ունեմ։ Դեռ տարիներ առաջ իր կարիերայի բավականին կարևոր մի փուլում Արա Մարտիրոսյանը թողեց Հայաստանում ամեն ինչ և մեկնեց Ամերիկայի Միացյալ Նահանգներ, իսկ պատճառը սերն էր։ Դժվար էր ամեն ինչ թողնել ու Ամերիկա գնալ, բայց սիրում էի, սերը միշտ արժի, անկախ ամեն ինչից, ով ուզում ես եղիր, պետք է գնաս սիրուդ հետևից։ Հետո երբ հայելու մեջ նայես, հասկանաս, որ այդտեղ էլ ես անկեղծ եղել։ Իմ նախկին կինը, որին ես շատ հարգում եմ, ինձ շատ օգնել էր 2003-2004 թվականներին։ Հետո գնացի Ամերիկա, գնացի, սկսեցի պարկետ խփել, օրը $50 պարկետ էի խփում։ Հետո սկսեցի առաքում անել, լավ գործերի դեպ, բավականին լավ վճարում էին։ Հետո եկավ մի օր, երբ հավաքվել էինք ընկերներով, երաժշտություն կար, տարուց ավել չէի երգել, հասկացա, որ վարի եմ գնում։ Հասկացա, որ մի քիչ էլ այսպես շարունակվի, ամեն ինչ թե վարի գնալու, թե հոգեկանդ, թե ներքին աշխարհդ, թե ֆիզիկականդ, ու այդ ժամանակ ընդունվեցի ռեստորանում երգելու։ Այն ժամանակ օրը $100 փող էի ստանում, հետո բարձրացրին 200, 300, հետո եկավ ընթացք, որ հասկացա, էլ ռեստորան էլ չեմ ուզում։ Ես ինձ եմ մեղադրել, սերս հո ձեռքս չէր բռնել, ասում մի գնա երգի, մեծ սխալ էր։ Դա մի մեծ ընթացք է իմ կյանքի, որի ժամանակ ես շատ ու շատ անգամներ եղել եմ երջանիկ, սկսած տղայից ծնվելով ու այդպես շարունակելով։ Մեր պատկերացման մեջ գալիս է մի տեսարան, որը ամեն ինչ թելադրվում է սրտի կողմից, ստից է դա, ինձ մոտ ամեն ինչ գլխից է գալիս, մտածելը, գնահատելը, արժեքավորելը, ամեն երեկո քնելուց առաջ աղոթում եմ։ Բանակի տարիներից 1995-1997 թվականներից, այդ տարիներից աղոթել եմ մինչ այսօր։ Գիտեք, սերը ինչ բարդ բան է, դա ամենօրյա աշխատանք է, այդ ամենը դու անում ես անգիտակցաբար, բայց աշխատում ես այդ ուղությամբ։ Կապը, որը ստեղծված է կնոջ և տղամարդու միջև, ամենօրվա ձգտումն է, զիջումներն են։ Ես ինձ թույլ չեմ տալիս սիրել հիմա, գիտակցաբար, սիրահարվել շատ հաճախ, ես առավոտյան կարող եմ մեր ծառերին էլ սիրահարվել, ես երբ որ սիրում եմ, թուլանում եմ, ես սիրում եմ հիմացիկ մնալ, ինձ պետք է այդպես, պետք է աշխատել և գնալ առաջ, շատ արագ են տարիներն անցնում։ Մի գնա, թե ասելն է դժվար, թե լսելը, մի գնան ինքն իրեն դժվար է և գնացողի և մնացողի համար, եթե շատ են սիրում, մեկ-մեկ գնում են հասկանալով, որ իրենց շատ սերը դժբախտությունը բերում դիմացինին, չի կարող եզրափակել, շատ բարդ է սիրել ու գնալ, որովհետև դիմացինդ ումից դու գնում ես, ինչ-որ մի տեղ մխիթարան կունի, որ դե գնաց, իսկ այն մարդը, ով սիրում ու գնում է, մնում է սիրելով, դա շատ բարդ է, մենությունն իմ ընկերն է միշտ համարյա, ծանր է, մարդը միայն մի պահ կա, երբ մնում է ինքը իր հետ, քնելուց մեկ ժամ առաջ, միայն այդ ժամանակ է ինքը իսկական ինքը, որ խոսում է, մտածում է, ես ամեն օր անում եմ այդ անալիզը, հո ռոբոտ չեմ, ես էլ եմ մարդ, ես էլ իմ մոր երեխեն եմ։